Transporti varchutyan skogakan 146 zekutsel nor nerkrvats avtobusneri yertugi durs galu ashghatankneri entatski masin. Պարոն Ավինյան, հայտնում եմ ձեզ, որ Երևան քաղաքի հասարակական տրանսպորտի բարեփոխումների շրջանակում շարունակվում է միկրոավտոբուսային հնամաշ շարժակազմի արդիականացումը եւ սահմանված ժամանակացույցով նախատեսված հուլիսի 1-ի եւ հուլիսի 15-ի փոփոխությունները պլանավորվում է ամբողջությամբ իրականացնել հուլիսի 1-ին, պլանավորված աշխատանքները 15 օր շուտ կատարելով։ Սույն փոփոխության արդյունքում հուլիսի 1-ից կփոխարինվեն թվով 9 երթուղիներ, որոնցից 1 հատը կսպասարկվի ՄԱՆ Մագնիշի ավտոբուսներով։ Հուլիսի 1-ի դրությամբ Երևան քաղաքում արդեն իսկ շահագործումից հանված կլինեն 217 հնամաշ գազել, որը կկազմի իրականացված բարեփոխման կատարման 60%-ը։ Կարող եմ ցանկով նշել բոլոր երթուղիները, եթե դա կարիք կա։ Եվ որոնք որ հուլիսի 1-ով են դուրս գալի, եւ որոնք որ մնում են եւ ժամկետը ասեք այդ մնացողների փոփոխման համար։ Հուլիսի 1-ին համար 1 միկրոավտոբուսային երթուղին կփոխարինվի, համար 2 ավտոբուսային երթուղով, ամբողջությամբ երթուղին կպահպանվի ուղեկիցը, կսպասարկվի ժոնգտոնգ տիպի ավտոբուսներով, բարբերականությունը հաճախականության կկազմի միջինը 10 րոպե։ 19 եւ 29 1000 ներողություն, պարոն Հարությունյան։ Հարգելի գործընկերներ, որպեսի հասկանաք, այն որ պարոն Հարությունյանը հենց նոր հնչեցրեց միջինը 10 րոպե, դա նշանակում է, պարոն Մանուկյան, որ մեր շարժակազմը պետք է ըստ պլանի այդ քանակի ավտոբուս մտնի գից։ Եվ որ մենք պակաս ենք մտցնում գից, այս միջինը 10 րոպեն դառնում է միջինը 15 րոպե, միջինը 20 րոպե, միջինը կես ժամ։ Եվ սա է, մեր հիմնական խնդիրը հասարակական տրանսպորտն է, ձեր հիմնական խնդիրը հասարակական տրանսպորտի ծառայությունը մատուցելն է երևանցիներին։ Մնացյալ մեր բոլոր գործընկերները, ովքեր որ կարիք ունեն, ինչ հիմնավորմամբ ուզում է դա լինի, մեր հիմնական ֆունկցիան մենք մինչև կատարած չլինենք, մնացած որևէ գործընկերոջ հետ չենք կարող նրանց աջակցել որևէ բանում, մինչև մեր այս պլանը հստակ չկատարենք։ Խնդրեմ, շարունակեք։ 19 եւ 29 համարի միկրոավտոբուսային երթուղիներում կկատարվի փոփոխություն, այն կսպասարկվի համար 36 երթուղով, որը գաճագործների փողոցը կկապի Արագածի փողոցին, կենտրոն, ինչպես նաեւ կենտրոն վարչական շրջանի հետ։ Արդյունքում կսպասարկվի 7 շարժակազմով միջինը 10 րոպե բարբերականությամբ։ Համար 25 միկրոավտոբուսային երթուղին կփոխարինվի, համար 37 ավտոբուսային երթուղով, ամբողջությամբ երթուղին կպահպանվի, միջին սպասարկվի ժոնգտոնգ տիպի ավտոբուսներով, միջին հաճախականությունը կկազմի 10 րոպե։ 28 համարի միկրոավտոբուսային երթուղին կփոխարինվի 40 համարի ավտոբուսային երթուղով, նշված երթուղում իրականացվել է ուղեկցի փոփոխություն, Խանջյան փողոցի փոխարեն սպասարկումը կիրականացվի Չարենց փողոցով եւ Նարդոս փողոցներով, որտեղ խնդիր ունենք մենք, սպասարկվի ժոնգտոնգ մոդելի ավտոբուսներով, միջին հաճախականությունը կկազմի 10 րոպե։ Համար 50 միկրոավտոբուսային երթուղին կսպասարկվի ժոնգտոնգ ավտոբուս փոխարինվի, համար 50 ավտոբուսային երթուղով եւ կսպասարկվի ժոնգտոնգ մոդելի ավտոբուսներով, միջին հաճախականությունը կկազմի մինչեւ 14 րոպե։ Համար 75-ի Ա միկրոավտոբուսային երթուղին կսպասարկվի, համար 75 ավտոբուսային երթուղով, ուղեկից ամբողջությամբ պահպանված է, սպասարկման հաճախականությունը կլինի միջինը 10 րոպե։ Համար 114 միկրոավտոբուսային երթուղին կփոխարինվի, համար 25 ավտոբուսային երթուղով, ուղեկից ամբողջությամբ պահպանված է, կսպասարկվի ժոնգտոնգ տիպի ավտոբուսներով, միջին հաճախականությունը 12 րոպե։ Համար 35 միկրոավտոբուսային երթուղին կփոխարինվի, համար 12 ավտոբուսային երթուղով, համար 12 ավտոբուսային երթուղում իրականացվի շարժակազմի ավելացում, միջին սպասարկումը կկազմի 13 րոպե։ Հուլիսի 1-ից ավտոբուսային համար 41 երթուղին կսպասարկվի ՄԱՆ տիպի Մագնիշի ավտոբուսներով, Հուլիսի 1-ից կդադարեցվի նաև միկրոավտոբուսային 34 համարի երթուղին, որը կրկնվում է 52 ավտոբուսային երթուղում։
Ինչպես նաև հուլիսի 1-ից կդադարեցվի համար 9 միկրոավտոբուսային երթուղին, որը սպասարկվում է, որի փոխարեն սպասարկվելու է համար 5, համար 22 և համար 20 երթուղիներով։ Այսքանը։ Շնորհակալություն։ Եվ ինչ ամնում ես, պարոն Հարությունյան։ Մեր ըստ գրաֆիկի մնում է օգոստոսի 1-ին և օգոստոսի 15-ի փոփոխությունները, կփորձենք մաքսիմալ արագ դայել անենք և ռեֆորմը ըստ փուլով ավարտենք։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան։